Իշի, պատը սվաղելու պլաններդ պետք է նախապես մշակես, որ պատը պատուհաս չդառնա։ Սենսեի պատկի պետք չի պլաններ մշակել։ Պետք է գիպսոպլան, գիպսային հիմքով սվաղ։ Ահա, դե ցայնը։ Հիմա կասես ցայնը չլսեմ, բայց այ գիպսոպլանը ապահովում է եւ ցայնը, եւ ջերմամեկուսացում։ Էլ մի ջրիկու, ջրիկություն չանեմ, իսկ գիպսոպլանը ջրիկությանը լուրջ չի վերաբերվում, խոնավակայուն է, չորանալուց հետո էլ չի ճաքում։ Լսի։ Հա, այն որ ասում ես, պատերն ականջներ ունեն, լսում են, գիպսոպլանով սվաղված, պատերը շնչումել են, որովհետև գիպսոպլանը էկոլոգիապես մաքուր է։ Գիպսոպլան, բարձր որակ, խնայած ժամանակ։ Սենսեյ, ասա որ արդեն վարպետ եմ, չէ՞։ Հա, բա ոնց, դե ես քեզ գիպսոպլանը, ես էլ հատուկ քեզ համար սվաղը քսելու մեքենա։ Քշի վարպետ ջան։